2016 թվականի համար Fitch Ratings-ը հրապարակել է զեկույցը, որտեղ բացասական կանխատեսում է արված Հայաստանի ինքնիշխան և բանկային համակարգի վարկանիշների համար։ Խնդրենք ներկայացնել, թե ինչ է դա նշանակում։ Իրականում, եթե հուշարություն դարձնենք, Fitch-ն իր զեկույցում բացասական գնահատականներ է տվել ոչ միայն Հայաստանի, գրեթե բոլոր ԱՊՀ-ի երկրների ֆինանսական համակարգին և տնտեսական գործունեության տարբեր ոլորտներին, միայն կայուն է գնահատվել Վրաստանի և Ուզբեկստանի ֆինանսական համակարգը։ Սակայն Fitch-ի կողմից արված գնահատականները մեր ուսումնասիրությունների և մեր վերլուծությունների արդյունքում պարզվել է, որ բավական սուբյեկտիվ են։ Եվ մեթոդական առումով բավական լուրջ խնդիրներ են առաջացնում, հատկապես եթե հաշվի առնենք, որ համադրվել են անհամադրելի տվյալներ։ Այսինքն, պարզ օրինակ, չաշխատող ակտիվների որակի վերաբերյալ Fitch-ի գնահատականը, կամ օրինակ ֆինանսական համակարգի պոտենցիալ զարգացումները տարբեր երկրներում, երբ որ դրված ներկայացված են, գրեթե ամեն երկիր ներկայացված է որոշակի սեկտորալ բաշխվածքով, եթե ուշադրություն դարձնենք, չկա միասնական մոտեցում երկրների համադրության։ Մեր համադրությունների արդյունքում, երբ որ բերեցինք Հայաստանի կողմից իրականացվող մեթոդաբանությունը, պարզվեց, որ մեզ մոտ լավագույններից է իրականում։ Այնինչ զեկույցում ներկայացված էր ճիշտ հակառակը։ Ներկայացված էր, որ Հայաստանում դա շատ ավելի վատ վիճակում է, քան համադրելի երկրներում։ Մենք բնականաբար որոշել ենք արձագանքենք և Fitch-ի մոտակա ժամանակաթացքում Հայաստան այցի ժամանակ այս խնդիրները պետք է քննարկենք Fitch-ի հետ։ Ամեն դեպքում Fitch-ի վերլուծաբանները, որպես իրենց վարկանիշի, այսպես ասենք, հիմնավորում, բերում են այնպիսի չափանիշներ, որոնց հետ նաև Հայաստանում են համաձայն, մասնավորապես տնտեսական ցածր աճ, տնտեսական աճի ցածր մակարդակ, արտաշրջութային ճնշումներ և այլն։ Այդ առումով, միթե նրանք ճիշտ չեն։ Տնտեսական տարբեր երևույթների վերաբերյալ գնահատականներ կան բնականաբար, որոնց մի մասը ընդունելի են, որոնց մի մասը ճիշտ են, որոնց մի մասը բնականաբար շատ վիճահարույց։ Արտաշրջութային ճնշումներ նման կերպով ներկայացում ըստ էության այդքան էլ ճիշտ չէ։ Փաստ, այսօր մենք տեսնում ենք մեր հարևան երկրներում ինչ տիպի արժեզրկումներ են, որքան արժեզրկումներ են տեղի ունենում և Հայաստանում որքան արժեզրկում է տեղի ունենում։ Գրեթե բոլոր երկրներում շատ ավելի շատ է եղել արժեզրկումը, քան Հայաստանում։ Մեր հարևան Ադրբեջանում մենք տեսանք 50% արժեզրկում։ Որևէ կերպ, որևէ լուրեր, ադրբեջանական լրատվական, որևէ թե կայքում, թե պաշտոնական լրատվական աղբյուրներում չկա այդ մասին ինֆորմացիա։ Զեկույցում որևէ կերպ նշված չէ, որ Հայաստանում իրականում արժեզրկումն ամենաքիչն է եղել, ու դրանով հանդերձ մեր դրամը հիմա ամենակայունն է, քան մնացած երկրներում, այդ զեկույցում այդ մասին ընդհանրապես նշված չէ ու հաշվի առած չէ, այլ դրա փոխարեն արված է շատ ընդհանուր հայտարարություն, որ կա ճնշումներ արժեզրկման ուղղությամբ, որը որևէ կերպ չի երևում, որտեղ այդ ճնշումը արտահայտվում։ Այսինքն, եթե տնտեսական զարգացումներ ենք մենք ներկայացնում, ապա պետք է փորձենք ներկայացնել զուտ տնտեսական զարգացում առանց որևէ այլ երկակի ստանդարտներ կիրառելու։ Ըստ էության, սա մեկ այլ խնդրահարույց հարց է, որ Fitch-ի հետ պետք է քննարկենք։ Իսկ օրինակ դոլարիզացիայի մակարդակը ինչի մասին խոսեցինք, որ շարունակում է բարձրանալ, ինչը զգայուն է դարձնում բանկային համակարգը։ Այո, դոլարիզացիայի մակարդակը Հայաստանի Հանրապետությունում համեմատաբար բարձր է, բայց բարձր է նաև մյուս երկրներում, որոնց հետ Հայաստանը համեմատվում է։ Այսինքն մյուս երկրները նույնպես զերծ չեն դոլարիզացիայից, բայց դրանով հանդերձ մեր ֆինանսական համակարգում գոյություն ունի դիրքերը փակ դիրքի հասկացություն, այսինքն դիրքերը համեմատաբար փակ են, հետևաբար ֆինանսական կազմակերպությունները ուղղակի արտարժութային ռիսկի ազդեցության տեսանկյունից զերծ են, չունեն ուղղակի արտարժութային ռիսկ։ Արտարժութային ռիսկը ֆինանսական կազմակերպությունների վրա Հայաստանում արտահայտվում է զուտ վարկային ռիսկի փոխարկված կերպով, այսինքն հաճախորդներ, որոնք ունեն դրամային եկամուտ, սակայն արտարժութային վարկեր, կարող են ունենալ արտարժութային ռիսկից բխող վարկային ռիսկ ֆինանսական համակարգի համար։ Մեկ կարևոր փաստ, որը ամենակարևորներից է ըստ էության ցանկացած ռիսկերի կառավարմամբ զբաղվող թե անձի և թե կառույցի համար, որը ներկայացված չէ զեկույցում, դա մեր բանկերի կապիտալազինվածության աստիճանն է։ Այսինքն մեր բանկերն ունեն բավարար կապիտալ տարբեր տիպի շոկային իրավիճակներում, տարբեր տիպի վարկային և արտարժութային ռիսկերին դիմակայելու համար։
Ինչի մասին են խոսում, թե կապիտալի համարժեքության նորմատիվի բարձր մակարդակը, երբ որ բազելյան ստանդարտով, բազել 2-ով ունենք նվազագույն 8%, սակայն մենք մեզ համար սահմանենք 12%, մինչդեռ իրականում 15%-ից բարձր է Հայաստանի Հանրապետությունը միջին կապիտալի համարժեքության նորմատիվը, իսկ ցանկացած շոկային իրավիճակում ամենաառաջին գործոնը, որն անհրաժեշտ է ֆինանսական համակարգի կայունության համար, դա կապիտալն է, ինչը մեզ մոտ բանկային համակարգում առկա է։ Այսինքն բանկային համակարգի կայունության տեսանկյունից այստեղ խոսք լինել չի կարող։ Այստեղ նույնպես ներկայացման խնդիր է, թե նույն երևույթը կարելի է ներկայացնել թե դրական տեսանկյունից և թե բացասական։ Ամեն դեպքում Ֆիչի վերլուծաբանները որպես խնդիր նշում են նաև կենտրոնական բանկի արտաքին պարկի բարձր մակարդակը, դա համադրելով արտաքին կենտրոնական բանկի թե առևտրային բանկերի մասն էին իրենք խոսում։ Այո, երևի բանկային համակարգի պարկի բարձր մակարդակը մոտավորապես 2 միլիարդ դոլար, այն դեպքում երբ որ արտաքին պահոցները ավելի ցածր են, սա արդյոք լուրջ խնդիր է իրականում Հայաստանի համար և արդյոք մտահոգվելու առիթ ունենք այս առումով։ Ցանկացած պարկ կայունը այնքան ժամանակ, քանի դեռ այն սպասարկում է և ունակ է տնտեսություն սպասարկելու, լինի դա ֆիզիկական անձ, իրավաբանական անձ, տնտեսություն, ֆինանսական համակարգ, ֆինանսական կառույց, ցանկացած տնտեսավարող սուբյեկտ։ Քանի դեռ տնտեսավարող սուբյեկտներն ունակ են իրենց ֆինանսական հոսքերով սպասարկելու պարտքը, հետևաբար պարտքը կայուն սպասարկման ընթացքի մեջ է, խնդիր չի կարող առաջանալու։ Ի դեպ Ֆիչի վերլուծաբանները նաև դրական են գնահատել կենտրոնական բանկի վարած քաղաքականությունը, այս առումով ինչ է արվել և ինչ կարելի է անել հետագայում, որպեսզի ավելի բարելավենք այս վարկանիշներում Հայաստանի դիրքերը։ Նախ մենք պետք է ամենաառաջի քայլը Ֆիչի հետ հասկանանք այն տարբերությունները մեթոդական, որոնք տեղի են ունեցել և բնականաբար ճշգրտվի։ Ճշգրտվելու արդյունքում բավական կբարձրանա Հայաստանի դիրքը ֆինանսական համակարգի գնահատականի տեսանկյունից։ Զուտ միայն կապիտալի նվազագույն չափի բարձրացումը, դա բավական կտրուկ քայլ էր, որ մենք իրականացրեցինք, բայց այն նորություն չէր, բավական երկար ժամանակ այն քննարկվում էր, թե ֆինանսական կառույցների և թե ընդհանրապես տարբեր միջազգային կառույցների հետ։ Արդյունքում մենք կունենանք ֆինանսական համակարգ և արդեն ունենք տարբեր տիպի զարգացումներ, որոշ բանկեր արդեն համալրել են իրենց կապիտալը որոշակիորեն, այսինքն մենք կունենանք ֆինանսական համակարգ էլ ավելի կայուն կապիտալային հիմքով, որն ուղղված է երկարաժամկետ ժամանակահատվածում տնտեսության սպասարկման, նպաստելով բնականաբար տնտեսական աճին։